վիճակ։ Ավելի համարցակ լինեի, կարողա ինչ որ բաներ մի այլ կերպ լինեին, չգիտեմ։ Հնարավոր է։ Ինչ պետք է ասեմ, որ ինչ պետք է ասեմ, որ ավելի սովորաբար ռիսկով են լինում, ասես լինում տղաների մոտ ավելի հակառակն է, սովորաբար մենք ավելի կոտոշ, դուք ես ինքս իմ վրա օրինակը կբերեմ, ավելի կոտոշ եմ բնավորությամբ ու սիրում եմ այսպես ուղիղ կոտոշավորի նման գնալ ու ռիսկի միջով անցնել։ Ապրիլի 29-ը Փարի միջազգային օրն է, որին ընդառաջ այսօր առիթ եղավ ձեզ հյուրընկալելու մեր տաղավարում և խոսելու բալետային արվեստի մասին, որի համար շատ շնորհակալ եմ և մի փոքր էսպես առաջ ընկնելով մյուսներից շնորհավորում եմ ձեզ, քանի որ օրվանից ավելի շուտ եք այսօր մեզ մոտ։ Հետաքրքիր է, կա որոշակի ավանդույթ իրար շնորհավորելու ձև, այս օրվա հետ կապված, տոնական օրվա հետ կապված պարողները ինչ տրադիցիաներ ունեն։ Նու օրինակ ասեմ մեր ուսումնարանում, այսինքն քոլեջում Փարարվեստի նախատեսվում է համերգ ու ամեն տարի հենց այդ օրը միշտ ունենում ենք համերգ։ Մենք էլ ներկայացում։ Դեկեն ներկայացում։ Ներկայացում ենք սովորաբար ունենում, որը նվիրվում է Փարի միջազգային օրվան։ Բոլոր համույթներն են ունենում հիմնականում այդ օրը, այսինքն տոնական օրը էլի աշխատանքի մեջ է անցնում։ Այո, ինչպես միշտ։ Հանգիստ ու դադար չունեն պարողները։ Նամանման բալետի արտիստները։ Հանգիստը մեր չի։ Բայց արդեն համակերպված եք դրանով ապրում, դրա հետ ապրում։ Դա մեր կյանքն է, դա մեր առօրյան է, եթե մի օր հանգիստ ենք մնում, ավել, չգիտեմ, մի 2-3 օր ավել ենք տանը մնում, ասում ենք ինչա, մի բան կատարվում է, ինչի։ Այսինքն մենք այդ դրայվի մեջ պիտի անընդհատ լինենք, անընդհատ շարժի մեջ լինենք, դա մեր կյանքն է։ Հետաքրքիր է, որ այսօր ստացվեց այնպես, որ նույն մասնագիտությունից երկու ներկայացուցիչներ եք դուք, ովքեր գտնվում են իրենց կարիերայի տարբեր փուլերում։ Մարիա, դուք առաջատար մենապարուհու ձեր տեղը զիջել եք և մանկավարժությամբ եք զբաղվում, Ռաֆին դերևս իր բարձունքում ու վերելքում է գտնվում։ Հիմա առաջարկում եմ մտովի փոխվենք տեղերով և ձեր ամենածաղկուն, ամենափայլուն շրջանը դուք ինքներդ որն եք համարում։ Ծաղկուն որպես պարուհի։ Այո, հետ նայելով հիմա։ Նու երևի, նու են միջին տարիքի, երբ որ բեմադրվեց Հայաստանում Սպարտակ բալետը, երբ որ Գրիգորովիչ եկավ և բեմադրեց Սպարտակ, երևի ամենա մեծ բում եղավ հենց այդ ժամանակ։ Ու հետո, երբ որ դու արդեն համփորձ ունես, որ երիտասարդ ես, ուժեր ունես, բայց դեռ այդքան փորձ չունես, իսկ այդ տարիքում դու ունես արդեն համ փորձ, համ դեռ ունես ուժեր, արդեն համ մի քիչ դերերին մի այլ կերպ ես նայում, ավելի ես խորանում, ես թվում է երևի այդ շրջանը ամենահետաքրքիրն էր և հագեցած։ Հա, երևի դա։ Իսկ հիմա երիտասարդ իր ամենալավ շրջանում գտնվող պարողի դիրքերից նայենք դեպի առաջ։ Ուր եք փորձելու տանել ձեր կարիերան, բեմադրիչ դառնալու ամբիցիաներ կան։ Գիտեք, բեմադրիչ կարծում եմ ամեն պարողը սկսելուց իր կարիերան առաջ մտածում, որ հետագայում ինչ պիտի անի, պիտի առաջինը բեմադրի կամ փորձավար կամ չգիտեմ, բալետ մեստեր նմանատիպ գաղափարներ են գալիս։ Վերջերս տատանվում եմ ինչ որ դեռ չեմ խորացել ռիսկով քայլ չեմ անում այդ ասպարեզ, այսպես ասած, ինձ շատ է քաշում դիրիժորություն, անկեղծ ասած։ Ինձ համար էլ բացահայտում, հա, վերջերս։ Նուրիևն էլ չէ, եթե չեմ սխալվում, կարիերայի վերջում արդեն դիրիժորություն է անում, որովհետև դա, որ ասում են, իդեալական դիրիժոր կլինի, որովհետև ինքը հասկանում է նյուանսները, այն ամենամանր շարժումները, որը մենք միշտ հիմնականում բավակում ենք։ Մեծ ապագորգոր բաներ չասեմ, դա ուղղակի բարձրացնեցի մտքերս, որից հետաքրքրում է ուղղակի ու եթե ստացվի, չի լսում։ Դա լինի մտածել այդ ուղղությամբ։ Հայրականության մեջ առաջինը կլինեք մեր ասպետ։ Երևի։ Երկրում։ Տեսնենք, իսկ բալետ մեստերը, եթե ստացվի, ինչու՞ չեմ այդ սիրով, մեր մասնագիտությունն է, գաղափարներ, մտքեր, ֆանտազիաներ, կարող ես իրագործել քո պատկերացումով, թատրոնը տանել առաջ քո պատկերացումով, ուղղորդել բոլորին, թե ինչպես պետք է շարժվել, տեսնենք։ Ինձ թվում է Ռաֆին ներողություն, ինձ թվում է Ռաֆին դեռ չի հասել նրան գագաթնակետին։ Դե այո, շատ շուտ է դրա մասին։ Դեռ այդքան, այսինքն հա, ինձ թվում է նա դեռ ունի լիքը գնալու տեղ։
Մարիա, հետաքրքիր է, որ Սպարտակի մասին հիշեցիք եւ ձեր երկուսի կարիերայում այդ ընդհանրությունը կա։ Երկու անգամ Սպարտակը վերադարձել է Հայաստանյան բեմ, 2009-ին դուք մարմնավորեցիք Էգինային եւ 2021-ին, չէ՞, երկրորդ վերադարձը։ 21 թե 22։ 21, այո, անցյալի էր։ Սպարտակի դերով հանդես եկաք, հետաքրքիր է տարբեր ժամանակաշրջաններում այս ներկայացման վերադարձը եւ ներկայացման վերականգնումը։ Ձեր փորձառությամբ կկիսվեք, հենց Գրիգորովիչի հետ էիք աշխատում դուք այն ժամանակ։ Այո, ես անձամբ։ Սա երևի մեծ բախտավորություն է բարողի համար։ Ես օրինակ երբեք մենք այն ժամանակ դե որ անցնում ենք բալետի պատմություն, դե խորեոգրաֆներին, բալետմեյստերներին ուսումնասիրում ենք, երբեք իմ մտքով չեր անցնի, որ մի օր կարող ես անձամբ նրա հետ ամիջական շփում ու փորձ անեմ, իհարկե դա մրասում են ես միրը փանտազի։ Ինչ խաղեցիք այդ փորձից, ինչ տվեց նրա այդ աշխատանքը։ Դե ամենակարևորը, օրինակ ինքը չէր աշխատում շարժում շտկելու վրա, ինքը ասում էր «Я не дрессировщик». Դրեսիրովշիկը դա ваши репетиторы։ Ինքը ուզում էր հենց այդ իրան ավելի ամենակարևոր այդ կերպարներ։ Դու պետք է լես կապչունի դու ինչ ես անում, բայց դու պետք է մտածես Էգինայինպես։ Հոգեբանական շերտներ կարևորում։ Եթե դա չլիներ, ինքը նույնիսկ մաներ նյուանսներից մի նոտա ինչ որ սխալ, մի նոտա, կես նոտա ուշացար ու ոնց որ զրվայն անում։ Բայց ճիշտ է, որովհետև երբ որ օրինակ ես Գրիգորովիչին համարում եմ ոչ թե խորեոգրաֆ, ինքը իրոք բալետմեյստեր, այսինքն ռեժիսոր, ներկայացման ռեժիսորն է, ինքը տեսնում է ընդհանուր, ոչ թե ինքը շարժումներն է բեմադրում։ Իր համար ամենակարևորը այդ ընդհանուր պատկերն էր, եւ նա հասնում էր ամեն ռեժիսոր ինքը հստակ գիտի վերջնական կետը, ու ինքը դրան էր հասնում։ Ու կապչունի դու ստացում ա, չի ստացում, քեզ դուր ա գալիս, դու համամիտ ես լինում ա, չէ՞, որ ինչ որ բաներ կան, որ հարմար չի, քեզ դուր չի գալիս, դու մտածում ես, թե կարող ա ես մի քիչ ուրիշ ձև կանեի կամ կարող ա մի հատ, ոչ թե այս ձեռքը, այլ այս ձեռքը, ոչ, я хочу так, я ռեժիսոր։ Երկրորդ վերադարձը ձեզ վերադարձը ինձ հասավ, բաժին հասավ, ինձ էլ բախտ վիճակվեց աշխատել Ռուսլան Պրոլինի հետ, ով որ Յուրի Գրիգորովիչի օգնականն էր։ Նա էլ ինձ շատ բան տվեց, ու ես ինձ թվում էր, թե երբ որ արդեն բեմադրական պրոցեսը գնում էր, հա, վերաբեմադրական, ես ինչ-որ ստանում եմ բաներ, բայց հետո մի քանի ներկայացում հետո ես նոր հետ նայեցի ու հասկացա, թե ինքը ինչ նկատի ուներ, ինչեր էր ասում, ինչ խորհուրդներ էր տալիս, թե որտեղ ինչ պիտի զգամ, ոնց պիտի զգամ։ Այսինքն տվյալ պահին ինձ թվում էր, թե ես հասկանում եմ, բայց ներկայացում ինքը նոր արդեն իմ հին ասացները գալիս էր ինձ մոտ, ու այդ ժամանակ նոր գիտակցում էր իր ասացները։ Ամեն ներկայացում աճում ենք, զարգանում ենք, ու հա, միշտ այդպես։ Ներկայացումների վրա ենք աճում։ Դե ասում են, չէ՞, աճում ես ոչ թե դահլիճում, այլ բեմի վրա։ Ինչքան ուզում ես կարող ես փորձել դահլիճում, բայց մինչև դու բեռն դուրս չգաս, էփվում ես։ Իրական նման բան։ Իրական, դա միանշանակ։ Մեր բալետային կյանքի վերջին խոշոր իրադարձությունը կարծում եմ պետք է համարել Մարդուկ Ջարդուկի մեծ հաջողությունը, Շելկունչիկի ֆենոմենալ հաջողություններ գրանցեց ներկայացումը, չնայած որ Ամանորյան ներկայացում էր, բայց նոր տարվանից հետո էլի մնում էր բեմում, որովհետև դրանց պարում էին, որովհետև կար դրա պահանջը։ Շոկ Սաուդյան Արաբիայում էր վերջերս վերադարձան, գնացել են հյուրախաղերի, այնտեղ շոկ, քանի 35 աստիճան, մենք պարում ենք Մարդուկ Ջարդուկ, քանի որ այնտեղ նոր տարի էր այդ կապակցությամբ, եւ այնտեղի միջառուց առաջին անգամ մենք Հայաստանը ներկայացրեց բալետային արվեստը պատմության մեջ Սաուդյան Արաբիայի, երբեք բալետային արվեստը ժողովուրդը չէր տեսել, ինձ մշակույթը չէր տեսել։ Իսկ Մարդուկ Ջարդուկը գրանցեց ֆենոմենալ իրոք հաջողություն, քանի որ քանի ներկայացում, 10 քանի ներկայացում գրանց ամբողջը sold out։ Նման իրադարձություն երևի մեր թատրոնում չէ եղել։ Նամանավանդ այդպիսի ներկայացում ինքը որ թատրոնը պիտի ունենա։ Եթե որ ասում ենք բալետ, հա, չգիտեմ, մարդիկ հիմնականում ասոցացնում են կամ Կարապի լիճի կամ Մարդուկ Ջարդուկի հետ։ Երաժշտությունը Չայկովսկու, դրա համար շատ մեծ ձեռքբերում էր, որ մենք ունեցանք Մարդուկ Ջարդուկ ներկայացումը։ Եվ ավանդաբար ինքը հենց Սուրբ Ծննդյան տոների ներկայացումն է, բայց ինչով կբացատրեք ֆենոմենը, որ հենց այս ներկայացումը այդքան երկար գնում է ու դեռ կշարունակի գնալ, վստահեմ։ Կարծում եմ կապված էր նրա հետ, որովհետև ինչպես նշեցի, որ բալետը ասոցացնում են նաև Մարդուկ Ջարդուկի հետ, կապված էր նրա հետ, որովհետև բոլորը գիտեն
մարդուկ ջարդուկ ներկայացումը, երաժշտությունը, Չայկովսկու երաժշտությունը եւ բոլորը, որ գնում է արտերկիր, մեկնում են տարբեր թատրոններ ներկայացումներ նայելու, տարբեր թատրոններ նրանք դիտում են ներկայացումները ու ասում են, ինչու մենք չունենք այս ներկայացումը, քանի որ այնպիսի լավ բալետային թատրոն չկա, որ չունենա, այսինքն դա պետք էր մեզ անհրաժեշտ էր ուղղակի ունենալ նման ներկայացում, ունենալ մարդուկ ջարդուկ ներկայացում։ Ասում են, չէ՞, լինում են ներկայացումներ, որ պիտի լինի։ Պիտի ուղղակի լինի, հա։ Պիտի ունենաս։ Չի քննարկում։ Արժեքներ են դրանք։ Ինքը մանկական ներկայացում է, ընտանեկան ներկայացում է։ Ամեն ինչ։ Իդեպ, որ տարիքից է պետք երեխաներին տանել որպես հանդիսատես, առաջին անգամ բալետ տեսնելու, երբ է երեխան ընդունակ ընկալել։ Չծնված ժամանակ ես կասեմ։ Նույնիսկ, որ լսի երաժշտությունը։ Որ լսի երաժշտությունը, կարող է շատ բան չհասկանա, քիչ-քիչ։ Թանրապես փոքրուց կան տարբեր ներկայացումներ, կարելի է ինչ-որ հատվածներ, որ փոքրուց։ Դասերակել պետք է փոքրուց։ Իհարկե, երաժշտությունը, դասական արվեստը, ինքը երբեք չի վնասի։ Սնուցում է, չէ, դասական արվեստը սնուցում է հոգին, արյուն, ամեն ինչը։ Ու այնպես որ կասեմ, նույնիսկ մայրիկի փորիկում հա արդեն պիտի երեխային տանեն, որպեսզի լսի երաժշտությունը, չգիտեմ, զգա այդ աուրայի մեջ լինի, որովհետև ըստիս դա իրոք կրթում է եւ հոգին, եւ սնուցում է հոգին։ Ճաշակ է ձևավորվում, ճաշակ է ձևավորվում, մարդ է ձևավորվում։ Ինչպես որ բալետի արտիստն է ձևավորվում պատանի հասակից, 9-10 տարեկանից, չէ՞, ընդունված է համարել, որ լավ սկիզբը, երբեմն լինում է նաև ավելի շուտ, եւ ժամանակին կար այսպիսի մի ավանդույթ, որ բալետը ինքն էր ընդառաջ գնում իր ապագա կադրերին, գալիս եւ դպրոցից ընտրում էին աղջիկների եւ տղաների, ովքեր ունեին տվյալներ։ Այս ավանդույթը մենք կորցրել ենք, բայց եթե չլիներ այս մոտեցումը, գուցե բալետային աշխարհը կկորցներ Հովհաննես Դիվանյանին, Ռուդոլֆ Խառատյանին, որովհետեւ երեխաները դպրոցական նստարանին պատկերացում չունեն, թե ուր են ուզում գնալ, նրանց բերել են դեպի բալետ։ Ինչ եք կարծում, եթե այս մոտեցումը վերականգնվի եւ այսպես արեստական ընդդրությամբ կարողանանք ներգրավել պատանիների ու աղջիկների, կա սրա անհրաժեշտությունը, դուք որպես դասավանդող, ինչ կասեք։ Որովհետեւ ինքնուրույն շատ քչերն են գալիս։ Չգիտեմ, դա գալիս է ընտանիքներից, ընդհանուր չիմացությունից, տարբեր բաներից, տարբեր բաների հետ կապված, բայց լինում են մարդիկ, որոնք ուշացումով են գալիս։ Օրինակ, հանկարծ, չգիտեմ, արդեն 6-րդ, 7-րդ դասարանը հանկարծ իմացել է, եկել է, ասում են, չէ, բալիկ ջան, ուշ արդեն։ Դրա համար ես կարծում եմ, որ դրա անհրաժեշտությունը կա։ Իսկ երեխաները ինչ մոտիվացիայով են գալիս ուսումնարան, ծնողներից իրականացված երազանքներն են։ Մենք շատ տարբեր մասա ունենք։ Հենա Ռաֆին երեկ ունեցել է ուսանողների հետ այնպես հանդիպում, հա, ու շատ տարբեր ու որտեղ նստում ենք, փորձում ենք պրոպագանդա անել, որ ալի դեպի մալետային արվեստ, ու ուսանողների հետ հանդիպում ունեցանք փոքրիկ կուրսերի եւ դասարանների որոշ ավելի մեծ տարիքի, եւ էլի մեր պրոպագանդան փորձեցինք տարածել, որ գան, չհիասթափեն, հետո գան թատրոն, աշխատեն իրենց վրա, ճիշտ աշխատեն, լսեն դասատուներին, խելքով աշխատեն, ամենակարևորը ժամանակ չվատնեն, եթե մի բան անում են, պիտի լավ անեն, որովհետև այս արվեստը կատարյալ արվեստ է, ամեն ինչով է կատարյալ, եւ երաժշտությամբ, եւ ֆորմաներով, տեսքով, զգացողությամբ, ամեն ինչով, ու այնպես որ որտեղ նստում ենք, փորձում ենք բոլորին բերել դեպի թատրոն, գան ներկայացում նայեն, զարգանան, կրթվեն, հասկանան ինչի համար են ես գործը անում, որովհետև մեծ ամենից գործերը պիտի լավ ունես։ Ամենալավը։ Ու հետո այդ դասական արվեստը ինքը, չգիտեմ, պետք է անես ամեն ինչ, հենց մենք դրա համար ենք, ամեն ինչ պետք է արվի, որ ինքը պահպանվի ու զարգանա։ Ունենք մի հատ ուսումնարան ամբողջ Հայաստանում։ Հա։ Պրոֆեսիոնալ ունենք մի հատ օպերային թատրոն։ Պիտի պահենք մերն։ Մենք շատ չենք։ Ընդհանուր մենք ընդհանուր շատ չենք այդ բալետային ժողովուրդը։ Մենք պետք է սենց այսպես փայփայելով։ Մենք պետք է լինենք։ Ասում եք շատ չենք, եւ այսպիսի մի վարկածել կա, որ մենք հայերս ելնելով մեր ֆիզիկական առանձնահատկություններից այդքան էլ բալետային ազգ չենք, կհերքեք թե կհաստատեք այս կարծիքը։ Դրան էլ եմ համաձայն, իհարկե համամիտ եմ, բայց հայերը ունեն մի ուրիշ բան, որը ունի, օրինակ, ռուսները, չէ՞։ Լավ, այո, էմոցիաներ, շատ էմոցիոնալ են, շատ երաժշտական են։ Ներերեխան շատ երաժշտական, արտիստիկ են,
Ուղղակի պետք է ճիշտ, դե բնականաբար ես չեմ ասում, որ ամեն մեկին պետք է ընդունել, իհարկե նայում ենք տվյալներին, բայց մենք լիք կարողներ ունենք, որ նույնիսկ միջին տվյալներով հասնում են հաջողությունների և ոչ միայն այստեղ աշխարհում, ինչքան մենք ունենք կարողներ. Այո, եւ էլի մի անձնական դիտարկում ունեմ, այո, դրսում կան անվանի հայ պարողներ, մի շրջան եղավ, երբ աշխարհի լավագույն թատրոններում հայտնվեցին, բայց հատկապես տղաներն էին։ Արդյոք կա այդպիսի ֆենոմեն, որ հայկական բալետում ավելի ցայտուն երևում են տղաները, էլի գուցե ելնելով ֆիզիկական առանձնահատկություններից, մեծ աստղեր, աղջիկներ մենք դրսում չունենք։ Ես երևի դուք պատասխանեք, ես չգիտեմ ինչ ասեմ տղաները։ Գիտեք, հիմնականում այն ընթացքում, երբ որ տղաները սկսեցին գնալ, դա ամենաառաջինը դա բանակի խնդիրն էր։ Սկսենք նրանից, որ այդ խնդիրը այդպես էլ չի լուծվում։ Ինչի՞ հիմա կա։ Հա, իհարկե կա։ Որը որ ամեն ինչ հասկանալի է, բայց մենք տղաներ ենք կորցնում դրա պատճառով։ Բնականաբար երբեք հայ պարուհին չի համեմատվի ֆորմաներով, օրինակ ռուսի հետ, ռուս պարողների հետ, բայց չգիտեմ, երևի մի մենտալիտետի հետ կապված մի հարց էլ կա, օրինակ տղաները գնում են շատ վաղ տարիքից, այսինքն 15 տարեկանում, 16 տարեկանում կարող են գնալ արդեն սովորելու։ Ամեն մի ընտանիքում աղջկան այդ տարիքում չեն թողնի, որ գնա։ Գնա արտերկիր նկատի ունենա։ Արտերկիր մենակ։ Տղային ավելի հեշտ են թողնում։ Բնական է, որ օպերային երգիչները, բալետի արտիստները ունեն միջազգային կարիերա ծավալելու կարիք, նաև այն պատճառով, որ այստեղ փոքր է դաշտը և այսինքն ինչ-որ մի տարիքում պարում ես արդեն բոլոր դերապարերը և ինքդ զգում ես, չէ, որ կարող ես ավելին ունեք այդպիսի ցանկություն միջազգային դաշտ դուրս գալու։ Դե դուրս են գալիս, Փարքոսը հիմա մեր հյուրախաղերը թատրոնի հետ կապված նաև ավելի շատացել են և հուսանք դեռ ավելի կշատանան, դուրս գանք ավելի էլ ավելի միջազգային բեմահարթակ։ Հրավերներ լինում են, իմիջառաջ ես էլ շուտով պիտի մեկնեմ ԱՄՆ ներկայացում ես բարելու, 55 ներկայացում պիտի պարեմ ու էլի վերադառնամ իմ հարազատ թատրոն, շարունակել էլի այստեղ իմ գործունեությունը, էլի վերադառնամ իմ կյանքին։ 55-ը բավականին շատ է, ճիշտ եմ հասկանում։ Բավականին մեծ, բավականին շատ-շատ է։ Բավականին ծանր աշխատանք է սպասվում, բայց մեր մասնագիտությունը հեշտ ուղի չկա, ընտրել ենք, պիտի գնանք մինչև վերջ։ Այդ ասում եք, բնական է, որ միշտ այսպիսի ստերեոտիպ կա, որ բալետային աշխարհում ամեն ինչ ծանր է, կապված է ֆիզիկական և հոգեբանական տառապանքների հետ ու այդպես էլ կա, բայց հետաքրքիր փորձություն է նաև, Մարիա, դուք ունեցել եք այդպիսի փորձություն, ձեր հոր հետ բեմ դուրս գալ, Պավան Համավր ներկայացման մեջ և Տրցա Տրիպսիմեն։ Ահա, երկու անգամ եք այդ փորձը ունեցել, մեծ վարպետի հետ բեմ դուրս գալը մարտահրավեր է, քննություն է, ինչպես է կայ հաղթահարել։ Ամեն ինչ։ Շատ դժվար էր, բայց շատ հետաքրքիր էր, որ ես իհարկե սկզբից դա չէի պատկերացնում, հետո որ մի քիչ մեծացա, արդեն ես էլ դուստր ունեցա, ես հասկացել եմ, որ իրան ավելի դժվար էր։ Ինձ այդքան դժվար չէր։ Բայց իհարկե պատասխանատվությունը, որովհետև դե մեր ընտանիքում ընդհանրապես դա լրիվ միշտ կիսվում էր։ Տանը ինքը հայրիկ է, թատրոնում, ուսումնարանում ինքը ուղղակի Դիվանյան։ Եվ չգիտեմ, պատասխանատվություն, հետո ինչ-որ զգում ես, որ կողքդ հարազատ մեկը կա։ Ես նման մի դեպք եմ հիշել, դերասանի վարպետության դասեր էինք անցնում Պարավեստի պետական քոլեջում, առաջին կուրս թե երկրորդ կուրս էինք, եթե չեմ սխալվում, ու պարոն Դիվանյանը եկավ մեզ մուսկուլ ռազմավոր, հա, Հայմիի միջից ցույց էր տալիս, սովորեցնում էր ու ես այդ օրը հասկացա, թե ինչքան ես վախեցա իր կերպարից, իր խաղից ու ինձ համար այդ օրվանից սկսած արդեն կարծածի բա դարձել, եթե դու բեմում քո զուգընկերոջից կամ ազդեցություն ինչ-որ չստացար, ուրեմն դատարկ մնում, հա, պիտի ազդեցություն ստանաս ու առաջինական պարոն Դիվանյանից եմ հասկացել այդ էներգետիկան ու ես վախեցա իր խաղից։ Այդ փոխադարձ վստահությունը ձևավորելու համար պետք է նաև ընկերություն
Եվ շփում ունենալ բեմից դուրս հնարավոր է դա, եւ թե բեմը դա մի կյանք է, բեմից դուրս ընկերություն անելը, մտերմանալը, վստահություն ձեռք բերելը ուրիշ բան։ Ես եւ համամիտ եմ, եւ ինչ որ միտեղ երկու կողմ երկու կարծիքին էլ համամիտ եմ։ Իհարկե, եթե հարաբերությունները լավ են, լավելի է, կայծ ավելի լավ է կվնում, կարծում եմ բեմում, բայց մի կողմից էլ կարող ենք նայել, որ դու այնքան պրոֆեսիոնալ պետք է լինես, կապ չունի դու ինչ հարաբերությունների մեջ ես քո զուգընկերոջ հետ, կարող կրվելեք, կարող բեմ դուրս գալուց առաջ վիճաբանվելեք, հետո դուրս եկեք էլ բեմ, դուք երկուսն էլ պրոֆեսիոնալ եք ու դուք պարտավոր եք դա անել, ու դա ոչ մեկ չպիտի նկատի, հենց դա շատ վատ է, երբ որ հանդիսատեսը նկատում է, որ ինչ-որ բան այն չի, դու պրոֆեսիոնալ ես։ Բեմում վերջ, դու դերն ես կերտում ու ոչ ոք ոչ մի բան չպետի նկատի, նույնիսկ ցավեր եմ, որ ասում ենք, ցավեր ունենք, այստեղ ցավում, ոչ մեկին հետաքրքիր չի դա, մարդու գումարը տվել եք, էլա որ վայելին է։ Թե ուզում ասեմ, ես կոմս եմ առել, ուզում եմ վայելին։ Սրսկվում ենք դեղերով, բանով, ես էլ եղել եմ, որ սրսկվում եմ, գնում եմ բեմ, պարում եմ, քանի որ ոչ ոքին հետաքրքիր չի իմ ցավերը։ Դրա համար շատ շատերը մտածում են, որ բալետային արվեստը սմատի պարում ենք էլի։ Թրվրում ենք։ Թրվրում ենք։ Չէ, ակնհայտ է, որ թրվրալը ամեն մեկի գործը չէ։ Աղջիկ եք բարձրացնում, եկեք մենք էլ բարձրացնենք։ Ճիշտ է։ Իսկ այդ ֆիզիկական ցավերը, բարդությունները, հետո տուն տանում եք, այսինքն գուցե արտիստը ունի այդ պահանջը ներքին, որ տանը այդ նազը տանող լինի, որ տանը հասկանան, որ չգիտեմ, պետք է հանգստանա, պետք է իր միջավայրը ունենա, օպերան երգիչները ունեն այդ բանը, պետք է դռները փակ պահեն, տանը կամաց խոսեն, սառը պաղպաղակ չառաջարկեն, ընտանիքի անդամները դա գիտեն։ Օրինակ մեր տանը ես գնում եմ տուն, ազատ ժամանակ աշխատում եմ քնել, ու քնում եմ էլի սիմֆոնիկ դասական երաժշտության տակ։ Եթե լռություն լինի, ես չեմ կարող քնել։ Ես մեր տանը միշտ, ու երբ որ ներկայացում եմ ունենում, օրինակ Սպարտակ ունեմ, մի շաբաթ անընդ մեջ մեր տանը Սպարտակ է հնչում, ես մտնում եմ, չգիտեմ, ինչ որ կարող է ինչ որ չկանգնեմ հայլու դիմաց ինչ որ բաներ փորձեմ, բայց հոգեպես փորձում ես արդեն կամաց-կամաց մտնել, իմ առօրյան ամեն դեպքում այդպես է անցնում։ Դա ես օրինակ ասում եմ, ես ունեմ ընտանիք, ես այսինքն աշխատել եմ ինչև ընտանիք ստեղծելը, հետո ընտանիք ունեմ, երեխա ունեմ, ես անչափ շնորհակալ եմ, որ ինձ տանը հասկանում են, որովհետև ամեն մեկը չի հասկանա, բայց մենք երկուսս էլ ամուսինս էլ ռեժիսոր, ինքը հասկանում է, որ եթե ես ունեմ ներկայացում, եթե ես նույնիսկ ինչ-որ բան կենցաղային ինչ-որ բան չեմ հասցրել անել, դա նորմալ է։ Ուղղակի կողքինդ պետք է լինի շատ հասկացող ու ինչ ասեմ, այսինքն նույն կարող է նույն աշխարից էլ չլինի, բայց ուղղակի հասկանա, որ հիմա դու տրամադրվում ես, քեզ այն որ անձնական ժամանակ է պետք, դա շատ կարևոր է։ Մեր թատրոնը աչքի ընկնում իր դասական խաղացանկով, բայց աշխարհում կան արդեն մոդեռն ուղղվածության թատրոններ եւ կան թատրոններ, ովքեր համատեղում են այս երկուսը։ Մոդեռն բալետը Հայաստանում ինչ է կարծում, կսիրվի, կընդունվի, թե պետք է ինչ-որ հասունություն լինի նաեւ հանդիսատեսի կողմից։ Մեզ մոտ երիտասարդության մեջ կարծում եմ կա մոդեռնի հանդեպ սերը, եթե չեմ սխալվում, Պարավեստի քոլեջում չէ՞ բացվել դասարան։ Նույնիսկ 2 տարի արդեն բացվել է բաժին, մենք ունեցել ենք դասական եւ ժողովրդական բաժին, հիմա նաեւ եւս մի բաժին է բացվել, մոդեռնի բաժին։ Մոդեռն բալետ։ Ու եթե չեմ սխալվում, բավականին շատ աշակերտներ կան այնտեղ, ու բավականին շատ իրավունք։ Մենք ընդ 3-րդ ավարտական կուրս չունենք դեռ, որտեղ 2 տարի է, ունենք առաջին եւ երկրորդ կուրս, բայց մեծ սիրով գալիս են ու հետաքրքրվում են, իհարկե դեռ միայն աղջիկները։ Հա, տղաներ չունենք։ Տղաները դեռ չունենք, մենք տղաներ, բայց ամեն դեպքում դա ժամանակի հարց է, կարծում եմ։ Իսկ մոդեռնը մեզ պետք է, մեր բալետի արտիստին մոդեռնը պետք է, որովհետև երեխաների հետ էլ որ խոսում էինք, ասացինք, որ մոդեռն բանին հոգնում են, որ շարժու ձևները փոխում են ինքը։ Է կոորդինացիա զարգացնում։ Հա, պլաստիկ էս ավելի սկսում ինչ որ այլ ձև է սկսում շարժվել, շարժու ձևը փոխում է ավելի քարակուսի վիճակներից դուրս էս գալիս։ Իսկ մոդեռն ներկայացումներն էլ պետք են, քանի որ ինքն էլ իր ուղղությունն ունի, ինքն էլ արտահայտչի միջոց ունի, որը որ էտերի օրենքներով ես կարողանում բարողներին էլ հետաքրքիր։ Դու ոնց էր քեզ փորձում ես, դե իրանք լրիվ տարբեր ոճային, չէ, ուղություններ ունեն։ Մոդեռնը շատ ավելի էմոցիոնալ, ու մոդեռնը չէ, կոնտեմպորին ավելի էմոցիոնալ է, մոդեռնը ինքը ավելի շատ կապված է պլաստիկայի հետ, երաժշտության հետ, հա։ Բայց ամեն դեպքում ինձ թվում է դերասանը փորձում է տարբեր
տարբեր, ոնց ասեմ, բոլոր իր հնարավորությունները ինքը փորձում է, որովհետև երբ որ դու ուղված ես մի բանին, դու օրինակ միայն դասական ես բարում, դու չես փորձել, դու պիտի փորձես, որ հասկանաս, կարող ես ոնց ստացվում ու շատ լավ ստացվում, ու դառնում ես ունիվերսալ բարող։ Մոդեռնի հանդեպ թերահավատություն կա այն իմաստով, որ դասական, այսպես ավանդական դպրոցի ներկայացուցիչները, շատ մեծ աստղեր, ասում են, որ այն վերեացվել զուտ ակրոբատիկայի, մարմնամարզության և շատ ավելի սպորտին հարող մի բան է, և ընդհանրապես մարմնի հնարավորությունը ցույց տալու մասին է, այսինքն այստեղ գեղարվեստական մասը ավելի թույլ է արտահայտված, ինչ եք կարծում։ Նայած մոդեռնն էլ է լինում շատ տարբեր, տարբեր դպրոցներ կան, տարբեր խորեոգրաֆներ կան, տարբեր ուղղություններ կան, մոդեռն օրինակ դասական ունի, ռուսական դպրոց ունի, ֆրանսիական դպրոց ունի, հիմա նաև ամերիկյան դպրոց ունի, բայց մոդեռնը ամեն մի խորեոգրաֆը ունի ինչ-որ իր ուղղությունը, իրանք շատ տարբեր են, լինում են և սյուժետային ներկայացումներ, որ մոդեռնում այդքան շատ չի սյուժետային ներկայացումներ, բայց կան նաև այդպիսին։ Նայած, կա և լինում են ներկայացումներ, որ նայում ես, ասում ես, դա նայելու բան չի։ Տարբեր են։ Չես հասկանում նույնիսկ ներկայացումները։ Իսկ կան, որ նայում ես, հիանում ես, հա, դա արդեն։ Նայած ամեն ինչ չի, որ պիտի բնականաբար գա Հայաստան, ինձ թվում է, այդ ցենզուրան պիտի լինի, իհարկե։ Սովորաբար արտիստները ունենում են երազանքի կերպար, երազանքի դերապար ձեր դեպքում, Մարիա, ձեր կարիերայում եղել են երազած դերապարեր, որոնք կատարվել են, ի կատար են ածվել։ Եղել են, ես երազել եմ պարել Կարմեն, Կարմեն ես պարեցի, Կարմեն Սյուիթ բալետում, Էգինան ես նույնիսկ չէի պատկերացնում, որ ես կարող եմ մի օր պարեմ, պարեցի, մի կերպար մնաց, այսինքն ոչ թե կոնկրետ ինչ-որ ներկայացման մեջ, ուղղակի որպես կնոջ կերպար ես ահա որ շատ էի ուզում պարել, միշտ մարմնավորել Շամիրամը, բայց այդպես էլ չստացվեց, չգիտեմ, կարող եմ մի օր խաղամ, չպարեմ, կամ բեմադրեմ, չգիտեմ, հնարավոր է, բայց այդ կերպարը հա ինձ շատ, չգիտեմ, շատ էր ցկում, միշտ հետաքրքիր էր, եւ Լեդի Մակբեթ նաեւ։ Կերպարներից ինձ շատ էր քաշում փոքր ժամանակվանից Սպարտակը, քանի որ մի փոքր նախաբան պատմեմ, ես Վանուշ Խանամյանի հորդորով եմ եկել բալետային արվեստ, ու ինձ փոքր ժամանակվանից Սպարտակ էր ինքը ասում միշտ, ու այդպես երևի, չգիտեմ, իր ասածը այսպես տալչոկ դարձավ ինձ համար, թե ինչ դարձավ, թե մարգարեություն, թե ուղղակի միսիա դարձավ, որ պիտի ձգտեմ ու պիտի պարեմ, ու փոքր ժամանակվանից զգում էի, որ պիտի պարեմ, այլ կերպ չկա։ Ու կարազասեմ նաև դիմակահանդեսում Արմենինի կերպարը, որը որ չգիտեմ, չեմ հասկանում հարազատ դերը ինձ, թե գտնում եմ ինձ այդ դերի մեջ, թե ինչ, բայց Արմենինի կերպարը մի լրիվ ուրիշ սիմվոլ է ինձ համար, լրիվ ուրիշ խորը կերպար է, որտեղ լիքը շատ-շատ էմոցիաներ կան ու լիքը ապրելու բան կա։ Այդ երկու դերերը շատ դասական են։ Ու երաժշտությունը Խաչատրյանի անմահական հանգի։ Դիմակահանդեսը հրաշք բալետ, հրաշք ներկայացում։ Որ միշտ գտնում ես ինչ-որ նորը, ինչքան մեծանում ես, այդքան կան կերպարներ, որ շուտ ես հասնում հատակին, սպառվում են, իսկ կան, որ ինչքան պարում ես, ու մտածում էր, եթե էլի պարեիր, էլի կգտնեիր ինչ-որ բաներ, հետաքրքիր։ Ուրոք կան կերպարներ կան։ Հետաքրքիր շատ, շատ խոսվում է նրա մասին, որ այսպես ստեղծագործողները, այսպես ասեմ, իրենց հաջողությունների ու անհաջողությունների մի մասը կապում են հանդիսատեսի ու նրա որակի հետ։ Ինչ եք կարծում, Հայաստանում կա բալետ հասկացող հանդիսատես, և ձեր պատկերացմամբ որն է այն հանդիսատեսը, որ բալետ հասկացող է, բալետի գիտակ է, բալետ սիրող է։ Երևի բալետ սիրող։ Չէ, կա հենց այդ շերտը էլի, որ գալիս են մարդիկ, ուտապեցի միջկեմ, 10 հոգի, որոնց դեմքով էլ գիտեք, որ այս մարդիկ սիրահարներն են, կա այդ բանը։ Իհարկե կա, մենք ունենք մեր հանդիսատեսը, որոնք աֆիշի վրա տեսնում ենք անունը, գալիս են հատուկ քեզ համար երբեմն, կամ հարցում են, երբ ունես էս ներկայացումը, որ գանք տեսնենք, հյուրեր ունեմ դրսից, պիտի բերեմ բալետային մեր թատրոնը ցույց տամ։ Իսկ հանդիսատես, այո, իհարկե շատ լավ հանդիսատես ունենք, իմիջալոց երիտասարդությունը շատ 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 է հաճախում թատրոն, ինչը շատ ողջունելի է, որովհետև
երիտասարդությունից ամեն ինչ սկսվում։ Իհարկե, մեր ապագա սերունդն է։ Եվ ես սիրում եմ մեր հանդիսատեսին ամեն դեպքում, որոնք մեզ ոգևորում են, պահում են, ծափահարում են, գալիս են, ինչ-որ հետաքրքիր հարցեր են տալիս, երբեմն նույնիսկ գաղափարներով են կիսվում, տպավորություններով են կիսվում, հարցեր են տալիս, ինչի՞ էր այս մի բանը սենց, ինչի՞ սենց չէր, իսկ սա ինչ ա նշանակում, տվյալ ժեստը, որ դու բալետում անես, ինչ ա նշանակում։ Ու դա ողջունել է, որ երիտասարդությունը հետաքրքրվում ա ու գալիս ա դեպի թատրոն։ Ինձ թվում ամեն դեպքում էկողը Եսի հետաքրքրվում եմ, եթե գալիս եմ։ Եթե օրինակ հետաքրքիր չլիներ, մի անգամ կգա ու էլ չի գա։ Բայց ես նման մարդ անկեղծ չգիտեմ, որ գա մի անգամ թատրոն, հնարավոր բան չի դա կարծում։ Իհարկե։ Դրա համար կարող է այդքան շատ չեն։ Մի ինչ-որ որոշակի տոկոս կա, բայց իհարկե կան։ Սպասում են, հետաքրքրվում են և ասեմ ոչ միայն երիտասարդ սերունդը, նաև կան մեծերից, որ նույնիսկ ինձանից մեծ տարիքով մարդիկ, որոնք էլի հետաքրքրվում են ու իրանց հետաքրքրում է հիմա ինչ է կատարվում բալետային արվեստում, որ էլի շատ հետաքրքրում, որտեղ հիմնականում այն հին սերունդը, չեմ ասում բոլորը, բայց դժվար են ընդունում նորություններ։ Ամենտեղ այդպես սերունդների բախում։ Բայց կան նաև մարդիկ, որոնք… Իսկ մեր միսյան կայանում է նրանում, որ բոլորին մենք ունենք, չգիտեմ ինչքան հայություն ունենք Հայաստանում բոլորին, մեր միսան կայանում անդրանում, որ բերեն դեպի թատրոն, բոլորը մեր հանդիսատեսն են պոտենցիալ։ Սերունդների բախում ասացիք, եղել է այդպիսի իրավիճակ ձեր կյանքում, որ ձեր մոտեցումը, ձեր ավելի երիտասարդի հայացքը ավակ սերունդը չհասկանա ու քննադատի։ Ես ինչ-որ սերունդի բախում այդպիսի չէ, կարծում եմ չէ, մեր արվեստում մի փոքր դժվար է կարծում եմ սերունդների բախում։ Հա, որտեղ մենք հիմնականում սովորում ենք։ Չէ, մեծերից մենք սովորում ենք, ինչ-որ բան ենք փորձում վերցնել, ինչքան հնարավոր է քաղել ու տանել, հասցնել հետո փոքրերին։ Բոլորս գիտեն, նույն բանն ենք անում, տարբեր բաներ չենք անում, գիտեն կատարելություն էստեղ, մենք բոլորը ձգտում ենք այդտեղ, ուրիշտեղ չեն գնում։ Դրա համար ընդհանուր են մեր ամեն ինչը, այսինքն գործին։ Դե կարող է ինչ-որ չնչին լինում են, չեն հասկանում իրար, բայց հիմնականում չէ, հա, իմ մոտ էլ նման բան երբեք չի։ Բոխներ չէ, չեն լինում։ Շատ լավ է, մեծերը միշտ ընդունում են երիտասարդների մոտեցումը։ Մենք էլ ես եմ, որ մեծանամ, կընդունեմ։ Հա, ինչ ելոց ասեմ, Ռաֆին արդեն ունի ֆանատներ, դրոցում փոքր ֆանատներ ունի։ Դե, երբ կա լավ օրինակ, բնական է, որ երիտասարդները, պատանիները պետք է ձգտեն նմանվել և ինչ-որ տեղ նաև գերազանցել, այսինքն այն հաջողությունները… Դե, պրոգրեսը հենց դրանում է, եթե իրանք մնան նույն մակարդակի վրա, ուրեմն մենք պրոգրես չենք ունենա։ Մրցակցությունը շատ կարևոր բան է, առողջ մրցակցությունը։ Ոչ թե նախանձ, այլ մրցակցությունը, այսինքն ինքը ավելի լավ է այս դերը կերտում, ես պիտի ավելի լավ կերտեմ, ինքը ավելի լավ է տեխնիկապես ավելի լավ է կատարում, ես էլ ավելի լավ պիտի կատարեմ, ու այդպես զուզգում ես, զարգացնում ես և ինքդ քեզ, և կողքինիդ, և շուրջ բոլորը, ով որ քեզ նայում է, օրինակ է վերցնում, բոլորին ինչ-որ օրինակ ես տալի ու ուղղորդում ես քո աշխատանքով, քո գործով դեպի վերև, դեպի առաջ։ Հա, իսկ այն օրինակ կան, լինում են աշակերտներ կամ ուսանողներ, որոնք ինչ-որ սենց կողքից, ուղակիցից ապրում են հանգիստ, իրանք էլ են ոգևորվում, եթե տեսնում են շուրջ ինչ-որ բան է տեղի ունենում, ասում են… Հասիմ նա խոսում երեկ, ոնց թե… Ոնց թե, բա ես… Ստվերը մնացի… Հա, իհարկե, դա կարևոր է, դա գալիս է համ հիմիկվա պարողներից, համ դասատուներից… Ես միշտ ասել եմ դասատու, ասեցի դասատու, բայց չէ, կա դասատում շատ, իմ համար շատ փոքր հասկացողություն է, ուսուցիչ։ Դասատուն դա տվյալ պահին դու դասը տվեցիր, եմ վերջիսկ ուսուցիչը, նույնիսկ դե ուսուցիչներ կան, չէ, որ դու նույնիսկ կարող ես չես շփվել իրա հետ, բայց դու իրանից իհարկե դա։ Այ կարևորը դա է, որ դու լինես համ հոգեբան ես, համ ուսուցիչ ես։ Երեխաները, քո աշակերտները, ուսանողները, ամենակարևորը պետք է 100% իմանան, որ դու իրենց սիրում ես։ Ամենակարևորը հենց մանկավարժության մեջ դա է, որ դու կարող ես լինել շատ խիստ, դու կարող ես պահանջել, այսինքն դու պարտավոր ես պահանջել, բայց իրանք պետք է իմանան, որ դու իրանց հետ ես միշտ։ Շատ լավ, ես շնորհակալ եմ շատ, որ այսօր եկաք այստեղ և միասին խոսեցինք, այո, ճիշտ եք ասում, աշխարհի ամենագեղեցիկ ու ամենակատարյալ արվեստի մասին, որտեղ ամեն ինչ կա, և վերջում միշտ մեր հյուրերին ես խնդրում եմ
ներշնչանք ու նոր գաղափար տալ մեզ դիտողներին իրենց արվեստի վերաբերյալ։ Հիմա կան համացանցային հնարավորությունները եւ կարելի է հեշտությամբ գտնել տարիներ առաջ տեղի ունեցած բեմադրված որևէ ներկայացում կամ պարած որևէ պարտիա։ Ես խնդրում եմ այդպիսի 1-2 անուն նշեք, ինչ եւ ում կատարմամբ խորհուրդ կտաք դիտել։ Ոն դե ինքան շատ կա որ կարելի է կարեթ օգտագործենք հրավիրենք թատրոն որ դա թատրոնում է այո որտեվ դե մենք ենթադրում ենք որ թատրոնի բոլոր ներկայացումներին ցանկություն ունեն մարդիկ գալու եւ ի սկզբանե հրավիրված են այսինքն ձեր այստեղ գտնվելու իմաստներից մեկը նաեւ դա է դուք ասեք ես հետո դուք հաճույքով ում ինչ դերապարը կնայեիք դե գիտեք դա մի քիչ սուբյեկտիվ կարծիք կլինի Թեկուս ես օրինակ շատ եմ սիրում Սիլվի Գիլեմին Գրանդ օպերայի առաջատար մենապարուհի Էտուալներ հիմա չի պարում արդեն ու ես իրեն շատ եմ սիրում բայց դա շատ սուբյեկտիվ կարծիք է էլի լիքը պարու Լապատկինային ու Լիաննա Լապատկինը ես օրինակ իմ աշակերտուհիներին միշտ ասում եմ որ պետք է նման որակի պարողներին նայել Բարիշնիկովին ինքը մինչև հիմա իմ համար արդեն ինչքան դե երբ է ինքը ապրել չէ լավ տղաներ կան շատ ունենք աշխարհում դու բայց ինքը մեկը իր մակարդակը մնում է շատ բարձր նո չգիտեմ Պլիսեցկա նո Պլիսեցկ ինքը իր նմանը չկա շատ կան Մարուշնիկով Սերգեյ Պալոնյան Հովանես Դիվանյանի ներկայացումներ, ես չեմ կարող ճանաչել մեր հայ արտիստների ներկայացումները, որովհետև Վիլեն Գալստյան, իհարկե, Էլվիրա Մնացականյան, եւ մեր հիմիկվա էլի եմ նշում, իսկ մեկը պիտի իմ ռոպագանդան անեմ։ Չէ, շատ ճիշտ է, ես լրիվ համաձայն եմ, այո։ Քանի որ մենք պիտի հիմիկվա մեր ունեցածը պիտի բարձրացնենք, էլի նայենք, էլի հիանանք հնով, էլի, բայց մեր հիմիկվանը, պահենք հիմիկվանը բարձրացնենք, հիմիկվանը առաջ տանենք։ Իհարկե, մենք ունենք փայլուն պարողներ հիմա, երիտասարդ։ Մի օրինակ ունենք հիմա։ Բնական է, կասկածից վեր է։ Շնորհակալ եմ շատ, որ այսօր եկաք թեյ խմելու եւ զրուցելու։ Հրաշալի է, որ օրինակ երբ բերում եք, իհարկե հայ արտիստներին առաջին հերթին հիշում ու ներկայացնում եք։ Միտքս նրանում է, որ մարդիկ ուղղակի ոգեշնչվեն ու ինչ-որ բան իրենց համար, թե կուզ բացեն կարդան այդ մարդկանց մասին կամ մի բան։